ერთ უბრების გცხვედია? Сюда все сякме. Хо, карки. 9 თვის წინ მოვიყვანე და ძალიან მიშველა იმაში, რომ გადაგვეტანა ეს პანდემია და მისი თანხლები ამბები. Чем ошибнулся, дамаркуюсь параскева. И мне тоже роча мудила. Миндеру кое-ла перегавакет, вот кое-ла перегамом дисмара. Вала гебургавик мерет, басвала гебхолме. И когда науку обещали, надо чуем хоги квартесе. Раза тут чем тик тавет. Мере шеф диварда вот сурав чем дала гебул. Скалшида замсия мовнебс. Павше бицота дамсинианда. Պատարը բրոյուկ ես ծխենոդ ատոր դետա ուշեն ունում սախիոբի խար դա խալխի գիխուրեպս դա հաս մեղ այկ ձան շորսարի չեմ գան ես է թիրաղացերի։ Դիմիտրի! Նիկա! Դա ուզախ էրա թամիլ ասերթից ամիտ։ Կոգո Камора е тицутит. Каргат, косна аршеиро. Маче не ра е тицисен. Гава ке то трахо, рага се би чавр года. Ак и цис холме е сети. Кацри си циве. Хода ами то мора ви циве. Кола пери архаропс, кола на ерим ценаре. Чеми сиамаке адеса. Չամով դիվարդա արդվելսված գովդամ գրիպախոլմ է ամգուրձ ենց դա մեր է գուրձնիս մուրաբասուակ է թե պերթի որ ջեր դավծ ուրեք իդեց դա, մեր է գամաշակիր ես մագրատ։ Հո դավինախ է ամ ուլամազ ես մտեպշի մոգցե մի ակ է դա պեղ սաղար մովիցուլի։ Հոչ համով դիվարում ծղտեմի կալակիս, սիմձիմ ես, աժիոտաշ, դածաբուլի ադամիանևիս մորբենալ սխեուլ էպս, դա թվալ էպս, դա սախե էպս, դա մաչորից մեծ մասե դավրբիվ Չեմի պատարաշույլի էլենը մագալիթատ թավիս մեգովրեպթան էրթատ ագայիզատնեն։ Պատարեմի իղմերու չամովիտնեն, սատղացա էկուսի շույդից լիստա, ակենան գավարդեպո դեղոլմ է, իկարի եսեցի դասաշտոմի ադգիլի բեսետկա Հացխլիս խմարուգոր խտեմի անես բապշեմի դա, իմա չոբլեպս ես ռոցոտնոդատ, ալբատ ձամձի մերաղաց մողթեմ ունդա, մերա արիցոտրույն։ Հաղացա պերիոդի մե աղարվ պիքրով դի դա ուշատմի, դա բունը բրիվի արվ պիքրով դի իմ Սրուլի ացխարամ է խտեմա դետամից ասետ։ Իս հաղաց մցիր է դիգամոց տիլ է բարոմելից մե շեվիձին է մոմավալ թավոբաս գավուզի արով, ամաս դիդիսի ամովնեմիտ կավակ է թեպտի։ Դու ես է ծարգամոմի վիդա, մաշին մովի պիքր է պրաղացած չամովալ անանուրշի գավաշեն էպ, մովի կատմեպս, որեպս, դավգա ուրաղացած, ոլ ասը դիտցի ամովն է բաս ադամիան էպտան որդի երթոբիս մեր էր, ասակ Հավից, չէ մե թիատրշի մագալիթատ ռոլ է բիրոմելից մակուս հաղաց կոմպեսացիաս մի կետեպս, ռոմ դա ուշոտ մե արույթուլ է բոտեմ խոլոտ կոմիկուրի ժանրիս պարտոմակ ուրեբելի միցնով սաս է, իմի տորոմ ասետի պերսոնաժի է, նունուկադա
ჩეულებრივი რამეა. ასე ვერ გავკადნიერდები, რომ ეს ვთქვა, რომ მე ახლა ხალხს უყვარვარ და რაღაცა, მაგრამ ადამიანების დამოკიდებულებას, უცხო ადამიანების დამოკიდებულებას ხშირად გრძნობ და ერთი სიტყვით შეიძლება ამის გა ბედნიერებაა ეს რა. ეს მე უბრალოდ ღმერთმა ასე ვთქვათ გადმომიგდო. ჩემი პროფესია ასეთია. ამას იწვევს. იმიტომ რომ შეიძლება არ იმსახურებდე და მაინც უყვარდე ხალხს. მე ისე არ ვიმსახურებ, მე ზუსტად ვიცი. თავდაბლობის გამო არ ვამბობ. ისეთი მე არაფერი არ გამიკეთებია, რომ იწვევდეს ესეთ დამოკიდებულებას. და ერთი ორი როლი ვითამაშე ხარა. დაუშვათ მა და ამან მოახდინა შთაბეჭდილება. აი მერე დროცა დრო გავადავშოთ კიდევ და თუ ვიცოცხლე. და ეს არ გაჩერდა და გაგრძელდა და დარწმუნდა ხალხი იმაში, რომ ეს მე ვიმსახურებ ამას. აი მაშინ მართლა კარგი იქნება.